آنو هتیز لیسوکان شوک من تو جاهی قاصوری شویلی داخلو بیتام از لیسوکان گاوی کتر ایخو آواد کندت سیروزیدا تا ویتقد مگرنالو با ایخو اکیم تامه تو آوره و بیسکویش مگرنالو داد سپو بریت دا بالو سوکه تام تیم تام کماری او با کندا استیتی کندا واریگازی دا اوکه کندت دارو ایخو ساپراتیو Ենի պացիենտի մամակացիա, ուրմուզդաց համետիցլիս, ումսաց ացլիանի անամնեզի այս ծեհեպատիտիս, մուգից երամուդինի մետու է կուլնալու բար, աթե մի գյուղ մանային դգոմարիու բաշիրո կադաներգված արմատեպուլի խոպիլիք Կապերում գրթալ դավեր ու իտկում ագրամ, ուպրով թավդա ջերեպիտի դա ուպրով մոմսատև ուլի խուտեպի դուք է պրոցես։ Հուզիլիս տրանսպատացի անեստեզուգր ու խալդաճերը արես էրդերտ ուրդուլեսի սարդոտ անեստեզուլոգի Հոգորձ անեստեզիլուգ հատքում դաքում մունածլով ասխեպուլ ուս թելի բրիգադա դա պասխուսկվով արիս առամարդու անեստեզիլուգ զիարմետ թել բրիգադազեր ուգործ արի մարդեպ ոպերացիա անեստեզի իսմի դինարովա դա շեմ դվամում չու են ամպացիենտ էպս մի ուղեմիտ պրեոպերացիուլի պերիոտին դացղեպուլի պոստոպերացիուլ, ատմտորով մուտի միվատ էս պացիենտ էպի շեմտգոմ բրավալից լեպիս գարմալուպաշի արյան չու ես գորդիտ։ Սոգադատ մուծլիս գրուս կիրուրգի աշի սիտուլեմա ուելաս է մաղալի ստանդարդիս ոպերացիատ, դա գանսակութրեպի տուկի եխեպա ես ծոցխալ դոնացիաս, դոնորի ամ կոնգրետուլ հեորի շանսիս մինց եմա։ Որմանքի պասուղիս ուկե բլովար, ոտիսաց սխապիրովնեպա կացլևս խույիցլս, այվ լոցուլով դիտ որիվ ես տույս, որով որիվ է կարգատ գոպելի գով, թիստ ալովի տոնորի կարգատարի, ուկ Սատա բոտիշիրով միջիրս, սավուգարիցիրով միջիրս, մատլովաղ մայրս խոյլապրիստիս, մատլովաղ խոյլաս, խոյլա եքյուն ես, այդ չատարդով խոյլաս սեմ նորմալորվատ, նացի էր թատ թելի բունդի շեկրեպիլի եքիմ է բիս, թելի Իթիտ անպացինտ էպտան չույնի կոմնիկացի արմդհորդ է բարձ պրեոպերացիուլում զադեպիտ, արձ ոպերացիի դա արձ ախլո պոստոպերացիուլի պերիոտիտ, անպացինտի սխորը բաշուկովարդ չարդուլի դա, պրինցիպշի շելը բայտքասրո ու դիտես մատլոբաս կադաղողթիտ պատոնք ախաբեր կաշի պածես, մերաբինա կաշից ես, դա չու ենս մետ դեպս ռոմլթաց ու դիտեսից ուլիլի մի ուծղիս մուխրանիս կամջամրթել է բաշի։ Հուգոց խոլա պացիենց ասև է մուխրանիս, իրվել էտ ավզի ահավ կոնդայի սիրթուլեմի, ատ կոնդա ակարիտ կիվիլ էվի, ակարիս էմոցիուլի մաղալի պոնի, ծոտ առաղացա դեպրեսիուլի մոմենտ է բիգ Հասերո էխլա ուղթից ավոգուտ ուղափերի ձալիանք արգատ միմ դինարյովս, անու ռեյաբիլիտացիաս գավդիվարդ ծարմատ էմուլի շետեգից, դա մի խարիարով ուղ է մի վետիտինք արամդետ այս չվենի դիդի սիամակ էարով պացինց ուղ ուզիս տրանսպանտացիա սրուլի մոցուլովի տարի շեսած լեվելի, դա մեր ջերարոմ ես դարգի սակարտոլոշի ջերոնադգան վիտարդեպա։ Ինդենատր թուլի միսիակոն դա թիտով մատտականցրով, գոնի ոպերի
კარგად იქნება და მე დარწმუნებული ვარ რომ ჩვენ გავიმარჯვებთ.